հրաշակորդ երաժիշտը։ Հերու հերու գամուտակ ծովու ափին փոքրիկ եւ արևոտ քաղաք մգար։ Այդ քաղաքին անունն էր Կախովկա։ Այստեղ Գաբրեին դարբեր ասկեր, նաեւ հայեր։ Ահա այդպիսի հայկական ընտանիքի մեջ հայրենիք են հերու ձնավ աբակա մեծ երաժիշտը Ալեքսանդր Սպենցիարյանը։ Հայրը Աֆանասին կեղեցկաթեմ սև մազերով եւ մորուքով, հաղթանդամ, բահանչկոտ, բայց նաեւ շատ բարի մարդ էր։ Մայրը Նատալիան ուներ խարդյաշ մազեր, բաց քույնի աչքեր, շատ մեծ բնավորություն եւ երաժշտական դաղանդ։ Ան շատ հրաշալի թաշնամուր գնովակեր եւ քաղցր ցայնով երգեր տարբեր ազգերու մեղեթիներ։ Աֆանասին եւ Նատալիան ունեին 5 զավակներ, երկու որդի եւ 3 դուստր։ Ալեքսանդրը անոնց երկրորդ զավակներ, որուն փաղաքշական ծևով կանվանեին Սաշա։ Ան գսիրեր նկարել գունավոր մատիտներով, կարող էր մետաքսե թուղթե գենտանիներու գերբարներ պատրաստել, քորքին նստած անգլսեր մայրիկին երկնու նվակը եւ փոքրիկ մատիկներով ցերկերուն մեջ ձալելով թուղթը կգազմեր գենտանիներու դարբեր գերբարներ։ Անշուշտ ամենեն ավելի Սաշային գրաված էր երաժշտական աշխարը։ Ան գմոդենար թաշնամուրին, կգանքներ բարձի վրա, կցկվեր թևի վեր եւ կփորձեր նվակել ինչ որ մեղեթիներ ստանալ։ Երբ արդեն 9 տարեկան էր, իրեն համար թաշնամուրի ուսուցիչ հրավիրեցին։ Սակայն ան այդքան էլ չսիրեց թաշնամուր նվակել։ Իսկ 13 տարեկանին Սաշային կյանքի մեջ հայտնվեցավ եւս հրաշալի երաժշտական կորձիկը Չուտագը։ Եվ ահա Չուտագը Ալեքսանդրին սրդին մոտիկ ու անպայժան ընկեր եղավ։ Սաշան դբրոց կհաջախեր ավակ եղբորը հետ։ Գերքեր դբրոցական երգչախումբ են, ինչպես նաև եկեղեցին երգչախումբ են։ Երկու եղբայրները գսիրեին միասին տարբեր խաղեր խաղալ, երգել ու նվակել։ Ի թեպ եղբայրը նալ հիանալի տավ Չուտակ կնվակեր։ Ալեքսանդրը շատ կցանգար աբակային անպայման մեծ երաժիշտ դառնալ, ճամփորդել երաժշտական անձայր աշխարները, բացահայտել նոր հնչյուններ ստեղծելու քաղնիկը եւ այս բոլորը կախարդական փայտիկի միջոցով խմբելու պարբերությունը։ Սաշան 16 տարեկան էր, երբ ավարտեց դպրոցը։ Ժամանակը եկած էր արդեն, որ ուսաներ ավելի մեծ եւ լուրջ ուսումնական հաստատության մեջ։ Ան ընդունվեցավ Մոսկվայի համալսարանի իրավաբանական դպրոցը։ Բայց երկուտես, որ երաժշտության հանդեպ իր սերը շատ ավելի մեծ էր եւ ուժեղ։ Ալեքսանդրը գնվակեր շնորհալի ուսանողները գազմված նվակախումբին մեջ։ Ան Չուտագահար էր։ Իհարկե, արդեն սկսած էր քրել փոքր ու մեծ երաժշտական քորձեր եւ գուզեր բարձել, արդյոք գրնար թարնալ երաժշտության մոլորագի բադվավոր բնագիչ։ Իսկ այդ մոլորագին մեջ բադվավոր բնագիչներ գտարնային միայն հադուկ տղանդ ունեցող մարդիկ, իսկ լավագույն բնագիչները գտարնային անմահ, ինչպես օրինակ Մոցարտը, Բեթովենը, Բախը եւ ուրիշներ։ Եվ ահա վասիկ գեղեցիկ օրմը երիտասարդ Ալեքսանդրը իր հորինած երաժշտությունը ցույց տվավ հմուտ վարպետիմը, երաժշտության հրաշակորդիմը։ Ան երկար ու սպիտակ մորուքով բարի գաբույտ աչքերով մարդ մներ։ Անունը Նիկոլա Ռիմսկի-Կորսակով։ Վարպետը քովեց Ալեքսանդրին դավանդը եւ համաձայնեցավ անոր ուսուցիչը դառնալ։ 4 տարի շարունակ այս հայտնի եւ աշխարհահռչակ ռուս երգահանի օգնությամբ մեր երիտասարդը ամբողջությամբ դիրաբեդեց երաժշտության քաղնիկներուն։ Գամած կամած Սպենցիարյանը մտավ հրաշակորձ կոմպոզիտորի շարքերը։ Ան արդեն երաժշտության մոլորակի բնագիչ էր, բայց քիչ մի ինձին մինակ կսկար այդ մոլորակի մեջ։ Կարծես իր կյանքի մեջ բան մը կբաքսեր։ Եվ ահա վասիկ օրը Ալեքսանդրը հանդիպեցավ շատ քեղեցիկ աղջիկամը Վարվարա անունով։ Անոնք սիրահարվեցան և ապա ամուսնացան։ Այս քեղեցիկ զույգին Ալեքսանդրին հարուստ հայրիկը
շատ շքեղ նվեր մտավ թղիակի նման առանցնադունը, ուր դարիներ առաջ Գաբրիել Թակուհիմը։ Հրաշակործ կոմպոզիտորը և անոր գինը ունեցան 6 զավակներ, 2 որդի և 4 դուստր։ Սպենսիարյանը շատ կսիրեր խաղալ փոքրիկ դերուն հետ, հեքիաթներ պատմել մանավանդ վակրերու մասին։ Երեխաներն ալ մեծ ուշացությամբ կլսեին զինք, իսկ հեքիաթի վերջավորության հայրիկը գհամբուրեր անոնց փոքրիկ ականջները։ Սպենսիարյանը, բացի այս քեղեցիկ ու ընդարձակ բալադեն, ուրիշ ամառնային նույն մնալ ուներ մեծ այքիով և ձովուն մոտ։ Դանդերը հաջախ իր հյուրերը գդաներ այքի, ապա ձովապ թիդելու մայրամուդի արդացոլումը ձովուն մեջ։ Սպենսիարյանի երազանքը իրականացավ, դարձավ հայտնի երգահան, կոմպոզիտոր։ Ան այլևս կարող էր դարբեր երաժշտական գործիքներու հնչյուններու միջոցով կախարդական մեղեթիներ ստեղծել և հրամցնել ունգնդիրներու։ Լսողներն ալ շատ կսիրեին Սպենսիարյան երաժշտությունը, կկովեին և կսպասեին իր նոր գործերուն։ Արդեն աշխարհը հայտնի երգահանին Սպենսիարյանին կճանաչար որպես փոքրամարմին, գարջահասակ, քիչ մջաղատ, բաց քույնի աչքերով ակնոցավոր մարդ, որ հաջախ կշրջեր ծերնապայդով։ Ան շատ բարի էր, գործեր օգնել բոլորին, նույնիսկ իրենց տան սպասավորներուն։ Շատ օդար ընկերներ ուներ, բայց միշտ կցանկար ետ Հայաստան գալ ու ապրիլ այնտեղ, չէ որ ինքը հայ էր և իր հայրենիքը Հայաստանն էր։ Եվ այսպես քեղեցիկ օրը կոմպոզիտորը իր 2 աղջիկներուն հետ նստեցավ նավ, որպեսի գդրե և անցնի ձովը։ Հետո ճանապարհը շարունակեց շոգեգարքով։ Եվ երբ պատուհանեն տեսավ Արարատ լերը, սիրտը սկսավ ուժքին փափախել, ժամացույցի սլակներեն ալ ավելի արագ։ Ան զգաց, որ վերջապես հայրենիքի մեջ է, իր հարազատ տան մեջ։ Սպենսիարյանը շատ սիրեց Երևանը, ծաղկաբաց այքիները, մարդկանց հյուրընկալությունը և հայրենի չեր մթնոլորտը։ Հիմա արդեն ինքը, որպես վարպետ հրաշակործ, սկսավ երիտասարդներուն սոր վեցնել երաժշտական աշխարհի քաղնիկները։ Ան փոքրիկ նվագախումբ ստեղծեց։ Շուտով այս նվագախումբը համերգ ունեցավ և ունգնդիրներուն զարմացուց քեղեցիկ եղանակներով։ Սպենսիարյանը քրեթե ամեն օր գզբոսներ Երևանի փողոցներեն, գլսեր երաժիշները, որոնք ամեն անգին հոգեթով մեղեթիներ գնվակեին, իրեն համար հատկապես շատ հաջերի էր լսել գույր սրնկահարին նվակը։ Ան հավաքեց իր լսած մեղեթիները ու ստեղծեց շատ քեղեցիկ և հայտնի ստեղծագործությունը, որ գոչեց Երևանյան Էթյուդներ։ Սպենսիարյանի մտերիմ ընկերներն էր հայ քրող Հովհաննես Թումանյանը։ Թումանյանը մարդկանց հրաշալի պատմություններ կպատմեր խոսքերու օգնությամբ, իսկ Սպենսիարյանը հնչյուններու։ Եվ ահավասիկ օրը անոնք որոշեցին միասին կորձմը ստեղծել և նվիրել մարդկանց։ Սպենսիարյանը ընդրեց Թումանյանի բոյեմներեն մեկը Թմբուկ Փերթի մասին և քրեց իր հայտնի օպերան։ Այսպես ծնունդ առավ Ալմաստ օպերան։ Այս օպերայով ալ բացվեցավ մեր օպերային թատրոնը։ Իսկ գիտեք, որ թատրոնը կոչվի Սպենսիարյանի անունով։ Այո, այո, երևի լսածեք, Ալեքսանդր Սպենսիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն։ Ահա այս էր հրաշակործ կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենսիարյանի գյանքի պատմությունը։ Անոր երազը իրականացավ, անդարձավ երաժշտության կախարդական մոլորակի պատվավոր բնակիչ։